մեղադրող կողմը չունի փաստարկ, չունի որևէ վերաբերելի ապացույց, մենք չպետք է ապացուցենք, որ դա ահա որտեղ իրանք են չեղած տեղից, գունավոր ծխերից բխեցնում ահաբեկչության մեղադրանք եւ ոչ թե մենք։ Երեկ դուք ապացույցներից մեկը տեսաք, այն ֆիլմը, որ ցուցադրում էին։ Մեզ շատ հրաշք ֆիլմ էին ցուցադրում դատարանում, չտեսաք առաջին սերիան, այդ մեծ սեզոնի, այսպես կոչված առաջին սերիան էր։ Անիմաստության գագաթ, քննիչների աշխատանքը չտեսաք։ Խնդրում եմ, պարոն Խուդոյանը լավ վերաբերմունք, պարոն Խուդոյանը շատ լավ մեկնաբանություն վերաբերմունք է տվել եւ ընդհանրապես դատարանում էլ։ Ուղղակի զավեշտի գագաթն էր դա։ Հիմա թե այդ ֆիլմերը ցույց են տալիս, որպեսզի մերժեն մեղադրանքը, թե ցույց են տալիս հաստատելու համար, դա արդեն չգիտեմ զավեշտի որ ծայրին են գտնվելու։ Հա։ Դե ապրումները ամոթի զգացում ենք ունենում, որ ապրում ենք այս ժամանակներում, բայց դարձյալ պիտի կրկնեմ, հսկայական հայրենիք կորցնելուց, այսքան մարդու կյանք խեղելուց, Բաքվի բանտերում գտնվելուց, տրամաբանական է դա, որ թիրախ պիտի դարձնեն ամենայն հայոց հայրապետին, որովհետև վեհափառը անընդհատ խոսել է այս թեմաների մասին, անընդհատ բարձրաձայնել է, եւ բնականաբար պիտի գար նաեւ հրահանգ Փաշազադեից, որին շատ այսպես խոնարհումով ընդունում են ՔՊԱ-ական սիրելիները, իր որդեգիրները, հոգևոր որդեգիրները Փաշազադեի, հրամաններ Թուրքիայից, բնականաբար պիտի գար հասներ դրան, չէ, որովհետև վեհափառը այս ամբողջ եղածի ողբերգության մասին, կարող եմ ասել, առաջին ձայնը բարձրացնողը բոլոր ատյաններով եւ բոլոր հնարավոր միջոցներով։ Ինչու պիտի չլիներ։ Պիտի լիներ։ Եւ դա, ասում եմ, մեր, ինչպես արձանագրել եմ անցյալ անգամ, մեր պատմության խայտառակ եւ սև օրերից մեկն է։ Բայց իրենք կպատճառաբանեն ասելով, որ դե օրենքի առջեւ բոլորը հավասար են, չէ՞։ Բայց ինչ է գործ, ինչ գործով է դատարանում վեհափառը, սա է ամենակարևորը։ Իր պարտականությունները, իրավունքները, հայրապետական բարձր տնօրինությունը, պատասխանատվությունը իրականացնելու համար։ Այս պատճառով է իր պարզ կանոնական իրավունքները իրացնելու համար։ Հա, բանտային տարիներ, արդեն տարիներ դարձան։ Թե մարգարեական եք ասում, որ առաջիկային էլ է լինելու։ Ուրեմն ասեմ ձեզ, նախ վերստին պիտի գնահատանքով անդրադառնամ բոլոր ծառայողներին, բուժկետից սկսած, եւ ինչպես ասացի, մեզ համար յուրահատուկ վերատեսության ժամանակահատված ա եղել։ Գիրք գրելու մասին, ճիշտն ասած, բանտում էլ են, կալանավայրում էլ են ասել գիրք գրելու մասին, հենց ծառայողներն էին ասում։ Նամակագրություններ կան, թղթակցությունները կան, որոշակի մեծ հոդվածներ կան, որոնք այնտեղից եմ գրել, բայց կոնկրետ դրա մասին որոշել էի, որ ներսում ինչ-որ արձանագրումներ անել, բայց ուզում եմ մի քիչ ժամանակ անցնի, որ ավելի հեռվից ավելի ճիշտ գնահատելով խոսեմ։ Բայց երևույթներ են եղել, որոնք ուղղակի մարդկայնորեն չափազանց մեծ գնահատանք ունեն, հոգևոր իմաստով էլ շատ խորը ապրումներ են տվել ինձ եւ դրանք անպայման կարձանագրվեն։ Եւ տեսնում եք, այստեղ արձանագրված սրբազանն էլ դրա, այսպես ասած, վերարտադրությունն է, որովհետեւ երեքով գտնվում ենք նույն սենյակում կամ իրենց, ինչպես ասում են, խցում, եւ շատ խոսակցություններ կային այդ թեմայով, ինչպես մարդիկ անցնում են ԱԱՑ-ի դիմացով խաչակնքվում են, կամ ԱԱՑ-ի շենքից դուրս են գալիս, թիկունքով են դուրս գալիս, ինչպես եկեղեցում, եւ այդպես նաեւ ծնվեց այս անունը։ Երևի գրքի վերնագիրն էլ հենց այդպեսին կլինի, Սրբազան անունով։ Այո, մարդկային կյանքի, այս մարդիկ չհասկացան, որ դրանով, ես միշտ ասել եմ, մեր կենսագրությունը մեր, միայն իմը չէ, բոլոր նրանց, ովքեր հայրենական գիտակցություն ունեն, ինքնության զգացողություն ունեն, գողացել են այս մարդիկ։ 40 տարի շուրջ մեր կենսագրությունից գողացել են։ Մենք այս ամբողջ մեր գիտակցական կյանքը անցել է ազատագրության, հայրենիքի պաշտպանության, Արցախ աշխարհի, մեր կյանքի, մեր ներքին կյանքի հզորացման եւ այլն։ Սրա մասին է եղել եւ դա գողացել են, բայց այս մեզ համար, մեր կալանքի կամ կալանավայրային կյանքով իրենք ինչ որ ձևով հարստացրեցին մեր կյանքը, մեր կենսագրությունը։ Չհասկացան, մտածում են մեզ պիտի կոտրեն, խեղճացնեն եւ այլն եւ այլն։ Չհասկացան, որ տարան այնտեղ, որտեղ մեր բնական վիճակն է, այսպես ասեմ։ Մենք արդեն իսկ կալանավոր ենք այս կյանքում, պանդուխտ ու կալանավոր լինելով։ Եւ այո, հավանաբար կգրենք, հավանաբար կարձանագրություններ, ինչ տեսքով, ինչ ձևով, ինչ ձևաչափով չգիտեմ, բայց այո։ Եւ երևի հենց հիմա էլ ասեմ, անունը կլինի Սրբազան։